Իրադարձային օրը մարզում ամփոփել է մոլորակ լրատվականը Ֆորտունայի եթերում լրատվության ժամը ես Անահիտ Կարապետյանն եմ բարև ձեզ։ Վանաձորում բնակվող բազմազավակ ընտանիքներն աջակցություն են ստացել ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից, այս կերպ պատգամավորը նպատակ ունի խրախուսել բազմազավակությունը և ամանորի նախաշեմին թեթևացնել ընտանիքների հոգսերը։ Սարգիս Գոքորյանը պատմում։ Սննդամթերքով լի բեռնատարների ուղղությունը կրկին Լոռու մարզ է։ Մարզկենտրոնում բնակվող այն ընտանիքները, ովքեր մեծացնում ու դաստիարակում են 4 եւ ավելի երեխաներ, ավանդույթի համաձայն այս տարի էլ նախատոնական աջակցություն ստացան ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանից։ Մեծ քանակությամբ սննդամթերքը ընտանիքներին հատկացվեց 2 փուլով, նրանք, ովքեր կարող էին անձամբ ստանալ, իրենք եկան անակնկալի ետևից, ովքեր ոչ հյուրերի ընդունեցին, սպասում էին, անգամ չեն դիմել աջակցությունը ստանալու համար։ Կարեն Կարապետյանը երբեք ուսախապ չի արել, ասում են։ Մեզ էլ են օգնել Կարեն Կարապետյանը, որպես երյակի մամա։ Շատ կարևոր էր, որովհետև մենք շատ ենք 5 երեխա, ահագին երեխեք են էլի։ Չենք դիմել, բան չենք արա, առաջ անգամ դիմել են, երկրորդ անգամ շատ լավ էր, որ իրանք առանց մեզ դիմելու իրանք զանգահարեցին էլի, գնացել էլի։ Շատ արհյաժեշտ է ու ահագին հոգսիս կթեթևացնի։ Վանաձորի բազմազավակ ընտանիքներում մեծանում է ավելի քան 1000 երեխա, համակարգողները ամեն բան արել են, որ բոլոր 200-ից ավելի ընտանիքները օգտվեն ծրագրից։ Այդպես էլ եղավ։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը այս նախաձեռնությամբ նպատակ ունի տոների նախաշեմին գտնվող ընտանիքների հոգսերը թեթևացնել։ Շահառուները խոստովանում են սննդամթերքի համար նախատեսված գումարները խնայելով կարողանում են տոների ծախսերը հոգալ։ Մեկի ընտանիքում ապագա զինվորներ են, մեկը սահմանին կանգնած տղա ունի, մյուսը ուսանող ու այսպես շարունակ։ Բոլոր դեպքերում հոգսերը միանման են, ծախսերը շատ, աջակցությունը ավելի քան տեղին։ Վերաբերմունքա որ չենք ստանում ուրիշ ոչ մի բազմազավակ ընտանիքներով զբաղվող կազմակերպություններից ասեմ, թե պետությունից ասեմ։ Տեղյակ ենք Կարեն Կարապետյանի օժանդակությունից, օգնությունից, առաջին տարին չի, որ օգտվում ենք, ինքը միշտ մեզ աջակցել է։ Սրա մեջ, օրինակ, ես տեսնում եմ, ոչ թե նա, որ ընտանիքը չի կարողանում ապրել, ինքը օգնում է, այլ ավելի աջակցել, ավելի հոգսը թեթևացնել այս պայմաններում, դե 4 երեխա, 3 զինվոր, 3 զինվոր ունենք ապագա, այսինքն ավելի ինքը բազմազավակ ընտանիքներին խրախուսում է, գովելի է, որ երեխաները ավելի ոնց որ շատ լինեն էլ ընտանիքներում։ Այո, հոգսը շատ է եւ շատ շնորհակալ ենք, ահագին օգտակար բանան Գեր Կարապետյանը, մենք շատ գոհ ենք իրանից, այս առաջի տարին չի ուշադրություն են դարձնում, այդ մենակ Կարեն Կարապետյանը ոչ մեկի կոմից ոչ մի բան չենք ստացել։ Շատ շնորհակալ եմ, ունեմ 4 երեխա, փառք Աստծո, բայց ասեմ, որ այս նոր տարվաշեմին մեզ շատ-շատ մեծ օգնություն է։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից իրականացվող այս ծրագրի հիմքում նաև բազմազավակության խրախուսումն է։ Ընտանիքներում պետք է իմանան, որ յուրաքանչյուր երեխայի ծնունդ ուրախություն է բոլորի համար։ Շահառուներին անակնկալը փոխանցողները նաև պատգամավորի ամանորյա բարեմաղթանքների մասին էին ասում։ Ամենակարևորը առողջ ու հայրենասեր բալիկներ մեծանան, մշտապես գիտակցելով, որ մենակ չեն իրենց խնդիրների հետ։ Շատ բարենպաստ է նման ծրագրերը, ասենք ես կարող եմ մենակ իմ կողմից ասել, քանի որ ունեմ ուսանող երեխեք եւ մեծ ընտանիք եմ։ Այս ամանորյա շեմին գալիս է վճարներ, այս կողմ են կողմ, ասենք ունեմ հիվանդ ամուսին եւ երեխեք են, ինչքան ուզում սուղ պայմաններում ամանորը կազմակերպես, ասում ես երեխես ուրիշի սեղանին լավ բան չտենա, գա տխուր մեր սեղանի շուրջ նստի, էլի աշխատում ես ուժիցդ վերել էլ մի բան իրանց համար անես, ուրախացնես։ Բնականաբար շատ շնորհակալ եմ Կարեն Կարապետյանից, իր այս ծրագրից, որ ես էլ որ երրորդ անգամ է մեր ընտանիքը ընդգրկում է։ Ես շատ ուրախ եմ, այդ ամեն սնունդը, որ մենք ստանում ենք, դրանց վրա գումար չեմ ծախսեմ, գումարը կծախսեմ ուրիշ բանի համար, որ հենց ամանորին պետք է։ Ես անցած տարի այդ կաֆետով իմ տղի բանակի քեֆն եմ արել, հիմա երեխեք իմացան, որ գալիս եք, շատ ուրախացան, ասում եմ, մամա, այդ կաֆետից պիտի բերեն։ Մենք շատ ուրախ ենք, շատ ապրեք նոր տարվա շեմին, շատ շատ գոհ ենք, շատ մեծ բան է։
առաջ է հերթին ասորխնությունն էլ այդ Կարեն Կարապետյանի, աստված միշտ թե խելացի իրան իմաստություն տա, շատ շնորհակալ եմ, որ ասե ին երեխա ունենք, աստված գիտի ինձ ձև են փառավորվի իմ աստված։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Վանաձորում օրը մարզական էր, համայնքապետարանն ավանդույթի համաձայն ուշադրության է արժանացրել 2017-ի լավագույն մարզիկներին, մարզիչներին, վետերաններին ու այսպես շարունակ։ Մանրամասնում է Հելմինե Յավերյանը։ Հանդիսավորությամբ կայացավ Վանաձորի 10 լավագույն մարզիկների և նրանց մարզիչների պարգևատրման հնարավորությունը։ Նախ ցուցադրվեց տեսանյութ նրանց մարզական հաջողությունների մասին, ապա անցան բուն հնարավորությանը։ Ժամանակը հիշում է 4 փաստեր։ Հիշում է հաղթողներին և ոչ այն դժվարությունները, որոնք նրանք հաղթահարել են։ Իշնորավորական ելույթում նշեց Վանաձորի քաղաքապետը. «Ուստի անկախ դժվարություններից պետք է առաջ շարժվել, պետք է ձգտել նվաճելու օլիմպիական ոսկին»։ Չգիտեմ, ոնց եք մտածելու, կամ սամբոն եք դարձնելու օլիմպիական, կամ սամբիստին դարձնելու եք ջուդոյիստ, չգիտեմ։ Բայց իհարկե որ օլիմպիական ոսկի ունենանք։ Ողջունները փոխանցում նաև լոռու ասպետից և գալիք նոր տարվա ամանորի կապակցությամբ նաև շնորհավորում եմ բոլորին։ Այնուհետև արարողակարգային մաս պատվոգրերով ու խրախուսական դրամական նվերներով պարգևատրվում են լավագույն մարզական համայնքի լավագույն մարզիկները և կրկին արջևում 6-րդ տարին անընդմեջ Վանաձորի լավագույն մարզիկ ճանաչված Սամբո Ամշամարտիկ, սպորտի վարպետ, Հայաստանի, Եվրոպայի չեմպիոն ու աշխարհի գավաթակիր Տիգրան Գիրակոսյանն էր։ Մարզիչը Վանաձորի այս տարվա լավագույն մարզիչ Աղասի Գալստյան։ Մարզիկին համայնքի ղեկավարը խոստացավ եկող տարի կամ փոխանակման կարգով կամ վերանորոգման ծախսերը հոգալու հարմարավետ բնակարան ապահովել։ Պատվոգրերի և շնորհակալագրերի արժանացան նաև լավագույն տասնյակի մյուս ներկայացուցիչները՝ Սամբո Ամշամարտիկներ Արսեն Ղազարյան, հայոց բանակում ծառայություն անցնող երրորդ հորիզոնականը զբաղեցնող Արթուր Մանուկյան, Ազատ ըմբիշ Հովանես Մաղաքյան, Սամբո ըմբիշ Էրիկ Հարությունյան, ատլետներ Էլլադա Ալավերդյան, Լիլիթ Հարությունյան, Ազատ ըմբիշ Նարեկ Սիրունյան, բռնցքամարտիկներ Արման Դարշինյան և Գառնիկ Պապիկյան։ Պատանիներից պարգևատրվեցին Սամբո ամշամարտիկ Նարեկ Դալաքյանը, բռնցքամարտիկ Արթուր Շահբազյանը և երրորդ հորիզոնականը կիսող Գագիկ Ղազարյանն ու Սամբո ամշամարտիկ Անիտեր Հարությունյանը։ Ուշադրության արժանացան նաև այս տարվա լավագույն մարզական կազմակերպություն օլիմպիական հերթափոխի մենապայքարային մանկապատանեկան մարզադպրոցը և լավագույն վետերան մարզիկ Ազատ ըմբիշ Ժորա Հովանիսյանը, որպես լավագույն թիմ, կենտրոն համալիր մարզադպրոցի հանդբոլի թիմը, ինչպես նաև լավագույն հաշմանդամ մարզիկներ Դահուկորտ Սիփան Ծաղկյանը և ջուդո ամշամարտիկ Ռոբերտ Գևորգյանը։ Քաղաքի լավագույններին իր կողմից պարգևներ շնորհեց նաև ռուսաստանաբնակ Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության վաստակավոր սամբիստ Արարատ Սարգսյանը։ Հայաստանի Հանրապետական կուսակցության և երկրի նախագահի կողմից հասարակական քաղաքական ակտիվ գործունեություն իրականացնելու համար շնորհակալագրի արժանացավ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը։ Հանդիսավոր արարողությունն ընդմիջվում էր Վանաձորի երկի թատրոնի մենակատարների երաժշտական համարներով, իսկ միջոցառման ավարտին հյուրերին սպասվում էր հյուրասիրություն։ Հերմինե Յավրյան, Մոլորակ։ Կրկին մարզական լուր Վանաձորում ընտրել են բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահ, այս մասին հաջորդիվ։ Վանաձորում ամփոփվեցին անցնող տարվա բռնցքամարտի արդյունքները, անցկացվեց ֆեդերացիայի ղեկավարի ընտրություն, ներկային քաղաքի մարզադպրոցների բռնցքամարտի մարզիչներն ու սպորտդպրոցների տնօրենները։ Վանաձորցի մարզիկները հաջողությամբ են մասնակցել Եվրոպայի, միջազգային և հանրապետության առաջնությունների, ամփոփելով դրանց արդյունքները քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետը նշեց, որ մանկապատանեկան տարիքի բռնցքամարտիկների շրջանում հատկապես հաջողությունները նկատելի են, սակայն ժամանակն է աշխատելու նաև երիտասարդների ու մեծահասակների հետ։ Ինչ վերաբերում է մարզագույքին ու մարզիկներին տրամադրվող աջակցությանը, ներկաները կարևորեցին քաղաքապետարանից զատ ֆինանսական կամ նյութական այլ աղբյուրների դերը։ Այնուամենայնիվ մարզումները շարունակելու են ավելի եռանդուն, քանի որ ձեռքբերումները պետք է զարգացնել։ Անդրադառնալով Լոռու մարզի բռնցքամարտի ֆեդերացիայի ղեկավարի ընտրությանը, գործող ղեկավարը, միջազգային կարգի մրցավար, ԽՍՀՄ սպորտի վարպետ, Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիայի մրցավարական հանձնաժողովի նախագահ Վարդան Բաղդասարյանը կարևորեց առաջադրվելիք տեխնացուների իրենց գործի հանդեպ սերն ու նվիրվածությունը, նաև մասնագիտական գիտելիքները, դիրքն ու վաստակը։ Առաջադրվեց 1 տեխնացու, քվիարկեցին բաց, ընտրվեց ֆեդերացիայի գործող նախագահը։ Շնորհակալ եմ վստահության համար։ Փորձեմ իմ և այսօր հնարավորությունները և իմ ցանկությունները բերելինի պիտանիլ եմ, այսինքն որ բռնցքամարտը էլ ավելի լավագույն արդյունքներ ունենա։ Էն ինչ որ ունենք, նաև ավելացնենք, ոչ թե մի քիչ, շատ ավելացնենք, հետև տեղ կավելացնենք։
Ընդունելով գործընկերների շնորհավորանքները, Վարդան Բաղդասարյան իր խոսքում նշեց, որ հաջորդ նիստի ընթացքում հանդես է գալու մարզաձևի և մարզադպրոցների զարգացման երկու տարվա ծրագրով։ Կկազմվի 13 հոգուց բաղկացած խորհուրդ, ծրագիրը կդրվի քվեարկության։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Կոմիտասի անվան երաշտական դպրոցում տեղի ունեցել տարեվերջյան հաշվետու համերգ։ Այս մասին մեր վերջին տեսանյութում։ Վանաձորի Կոմիտասի անվան արվեստի դպրոցի նկարչության ու քանդակագործության խմբակների սաները հանդես եկան տարեվերջյան հաշվետու ցուցահանդեսով, տարվա ընթացքում ստեղծած գործերը ներկայացնելով ծնողների ու հյուրերի դատին։ Թեման տարբեր էր՝ հայրենասիրությունից բնություն ու մարդիկ։ Երբ արվեստի խմբակը գործում է 2 տարի, հաճախում են 20-ից ավելի տարբեր տարիքի սաներ, միջդեռ քանդակագործության խմբակը նորաբաց է, և սա նրանց առաջին ցուցահանդեսն էր։ Իրենց առաջին ելույթով միջոցառման երաժշտական մասն ապահովեցին Կոմիտասի և Շահումյան համայնքի բարի խմբակների սաները։ Միջոցառումը եզրափակվեց Վանաձորի ջազային երյակի համերգով։ Ջազ տրիո Վանաձոր, հարվածային գործիքներ Դավիթ Գրիգորյան, բաս կիթառ Լևոն Մարտիրոսյան, դաշնամուր Սանթուր, Վարդան Դոլմաճյան։ Տարին արվեստի դպրոցի համար արդյունավետ էր, իր խոսքում նշեց տնորենը։ Լարային, հարվածային ու դաշնամուրային գործիքների բաժինների զուգահեռ բացվել են մի շարք նորերը, այդ թվում ֆլեյտայի, կլարնետի, թարի, կանոնի, բամբիրի, քամանչայի և սանթուրի բաժիններ։ 2018-ից արվեստի դպրոցում կգործի ժողգործիքների համույթ, մտադիր են նաև փողային նվագախումբ հիմնել։ Ասում են, համարձակ քայլ է, սակայն իրականանալի է։ Հաջորդ տարվա ակնկալիքների շարքում է նաև թատերական խմբակի հիմնումը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Մայլ Ազամբյուղն այսքանով սպարվեց, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք կարող եք հետևել նաև եղանակային կանխատեսումներին Անի Անդրասյանի մեկնաբանությամբ։ Հաջողություն և ամենայն բարիք։Հանրապետության տարածքում մինչև դեկտեմբերի 25-ը ձևավորված բարձր ջերմային ֆոնը կպահպանվի։ Օդի ջերմաստիճանը կլիմայական նորմայից բարձր կլինի 8-ից 10 աստիճանով, որը կոչվում է տաք օդի ալիք կամ կլիմայական անոմալիա, ինչի պատճառը միջերկրական ծովի շրջաններից արևադարձային տաք օդային հոսանքների ներհոսքն է։ Տաք հոսանքի հետ մեկտեղ դեկտեմբերի 23-ից 24-ը, ինչպես նաև 25-ի գիշերը, շրջանների զգալի մասում սպասվում են տեղումներ ժամանակ առ ժամանակ դադարներով և մռախուղ։ 25-ից ցերեկը 26-ից 27-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան 3-ից մինչև 8 մետր վայրկյան արագությամբ, 22-ից 24-ը առանձին շրջաններում սպասվում է քամուր գնացում, 20-ից մինչև 25 մետր վայրկյան արագությամբ։ Լեռու մարզում ջերմաստիճանը դեկտեմբերի 23-ին կլինի դրական, ամենուրեք, բոլոր քաղաքներում կդիտվեն տեղումներ, բայց անձրևի տեսքով։ Դաշիրում սպասվում է 3-ից մինչև 9 աստիճան տաքություն։ Տեղումներ կդիտվեն վաղարավոտից և կշարունակվեն նաև երեկոյան արդեն արևի ուղեկցությամբ։ Ալավերդիում կդիտվի 1-ից մինչև 5 աստիճան տաքություն։ Ամբողջ օրվա ընթացքում տեղումները կպահպանվեն, կեսօրին ձնախառն անձրևի տեսքով։ Սպիտակում կգրանցվի 4-ից մինչև 10 աստիճան տաքություն։ Առավոտը կբացվի թեթև տեղումներով, որը երեկոյան ավելի հորդարատ կդառնա, բայց կշարունակվի անձրևի տեսքով։ Ստեփանավանում նույնպես կդիտվի 4-ից մինչև 10 աստիճան տաքություն։ Ամբողջ օրվա ընթացքում սպասվում են տեղումներ, կեսօրից հետո ժամանակ առ ժամանակ արևի ուղեկցությամբ։ Վանաձորում կանխատեսվում է գիշերը 5 աստիճան, ցերեկը 13 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում առավոտը մասամբ արևային կլինի, կեսօրից հետո մռայլ անպամած,
իսկ տեղումները կպահպանվեն ամբողջ օրվա ընթացքում։ Երևանում սպասում է 3-ից մինչև 7 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում նույնպես առավոտը մասամբ արևային կլինի եւ առանց տեղումների, բայց կեսօրին կսկսվեն տեղումներ անձրևի տեսքով եւ կշարունակվեն նաեւ հաջորդ գիշերը։ Այսքանն այսօր մեր անսովոր տաք դեկտեմբերյան եղանակի մասին։ Հաճելի եւ ջերմ հանգստյան օրեր։ Ցտեսություն։